Սիրելի հերոստատի տողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ. Jesus said, "Let the little children come to me and do not hinder them, for the kingdom of heaven belongs to such as these." We at COA are dedicated to seeing exactly that, kids coming to Jesus by the thousands. Through Bible-centered studies, fun games, and intentional activities, kids of all ages find their way to the Lord. Join us every Sunday at 1 and 3 p.m. as we train the next generation to serve the Lord and walk in His ways. Sek martik du sentsatze Bari lurem avetuces bolori Keres mani mes mut dervenza sovortin Bais nachtes mavan keres mani na saitze Gotchirince Gotchirince Achtes mavan israni Gotchirince Gotchirince Achtes mavan Ուրախացեք մարդիկ դուք սենսացեք Բարի լուրեմ ամենց ես բոլորին Երեսմանի մեջ մութ դրվեց լուսով օրդի բայց բայց նախտես մաման երեսմանին Գոչին ինձ է Գոչին ինձ է Ինչ արեց Ախտեց մաման իշտանին Գոչին ինձ է Գոչին ինձ է Ախտեց մաման իշտան լսեմ ձեզ Գոչին ինձ է Գոչին ինձ է Ախտեց մաման իշտանին Գոչին ինձ է Գոչին ինձ է Ախտեց մաման իշտանին Գոչին ինձ է Գոչին ինձ է Մեր տերը Ախտեց մաման իշտանին Գոչին ինձ է Gonçir ince Artes mavan ishani Gonçir ince Gonçir ince Artes mavan ishani Gonçir ince Gonçir ince Հալելույա Եվ Իսրայելը ասի ամեն Երկեցեք ազգեր հալելույա Եվ Իսրայել ասի ամեն Գիտեք եւ որ ասում ենք Իսրայել սա նրանց մասին է որ ավետարանն ասում է եկավ իրեններին եւ չընդունեցին բայց Քրիստոսով բոլոր նրանց ովքեր որ ընդունում են Հիսուս Քրիստոսին որպես Տեր Տերը համարեց իրենց որպես իրեն ժողովուրդը Եթե դու այսօր ընդունել ես Հիսուս Քրիստոսին որպես քո Տեր ուրեմն քո անունն է նոր Իսրայել Աստծո ընտրյալ ժողովուրդ ամեն Եկեք բացենք նրան ամեն Կրկին երկնացում եմ այսպես Թող որ ազգերը պարտանան Եվ Իսրայել ասի ամեն Երկեցեք ազգեր հալելույա Եվ Իսրայել ասի ամեն Թող որ ազգերը պարտանան Եվ Իսրայել ասի ամեն Երկեցեք ազգեր հալելույա Եվ Իսրայել ասի ամեն Եվ Իսրայել ասի ամեն
Պատրաստեք. 1 2 3 4 Եկեք Իսրայելի պես, մենք հետ ծնցանք եւ ասենք ամեն Baruch Adonai, Elohei Israel, Adonai, Orchia Letera. Baruch Adonai, Elohei Israel, Adonai, Orchia Gormatze, Gormatze, Takavore Partnera, Abideni Zavitia, Takavore, Nasgeni. Ապերով եկեք բաստենք դիրոչը, ասենք մեզ համար կա գարուր աշալի, պատրաստված Հիսուսի արյունով, ծնցանք միասին։ Ամեն։ Երկիր ինձ հետ, մի տխրիր, մի դժգոհ, հիլդուն նրա համար, որ հանդիպել ես դժվարության, որ խաղաղանանը սպասել ես շատ երկար, Հիսուսով կստանաս անպայ ծնցան, մեզ համար կարուն աշանի, օտավեց ավիկներով լեցված, ուղարկում է աստված կարուն հիանալի, կոկոտայի խաչում, Սարդյան կնվիրի ծառայության առարիչ աստոր, նայի ծերության օրերում նույնիսկ ապրի, աստոտված ոք է, խոսիր այս երկը մեզ համար, կարուն աշալի, օտավեց ավիկներով լեցված, ուղարկում է աստված, կարուն հիանալի, Գոլգոթայի խաչով ծնցան, Ձերը խոստացել եք ես և ինձ, ամեն։ Ասա ինձ է,
Մենք ծտում ենք, որ կյանք չի գարնան արևը, Փայլի մեծ արաված տերում, Եվ ասող ուրաշալի պտուղները, Սուր գանան հետացեն մեր հող ամեն, Մեզ համար գարուն ասալի, Հոտավեն ծաղիքներ օգլեցված, Ուղարդում է աստված գարունի անալի, Գողոթայի խաչով, Մեզ օգնիր, մեզ օգնիր, որ լինենք, Ես միշտ հավատարիմ, սուր կյանք ապրենք մենք երկրի վրա, որ մեր խրճը հաղթի, նույնիսկ մեր տգարին, և գարնա մեջ ապրենք, լսեմ ձեզ, մեզ համար, գարուն ասալի, օտավե ծաղիկներով լեցված, ուղարկում է աստված, խոստացել է նա, Հիսուսի անունով, Samar garura sali otavec aviknerov lecvac Uvarkum me aslac garuni anali Kogota ikhacov aslecvac Kogota ikhacov aslecvac Kogota ikhacov aslecvac Hallelujah. Երկիր ինձ հետ, որտեղ տիրոջ հոգին ազատություն է, Եվ թարմասուս կամին է պճում, Դերում է ջինջ հանձևը խոստումների, Կենթանացնում հույսը սրտերի, Որտեղ տիրոջ հոգին ազատություն է, Եվ թարմասուս կամին է պճում, Դերում է ջինջ հանձևը խոստումների, Asa ser arachin, im ser arachin, ugatir kohokin, tok pachi okozo kamin, kamin solution gahit, kamin tokutsyan ye parkin, asnutsyun tok ta Hisusyan uno, arbetsume sokut kamin. Սիրո, դուր ազատության մեջ մտնել, կապանքները ազա ամեն, որտեղ տիրոջ հոգին ազատություն է, Եվ թարմասուս կամին է պճում, բերում է ջինջ անձևը խորհուրդների, կենթանացնում հույսս, ասա դու ես իմ սեր առաջին, իմ սեր առաջին, Հիսուսյան մնով, արբեցում ես ողութ կամին, արբեցում ինձ կող սիրով։ Եվ ինչ անենք, կապանքները արձակենք, կապանքները, կապանքները արձակենք, կապանքները արձակենք, որտեղ տիրոջ, ամեն, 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 հալելույա։ Մեզ տարան տիրոշ ներկայության մեջ, վայելեցինք տիրոշ ներկայությունը և կարծես, թե մեր մի քիչ սարած կամ քարացած սրտի հողերը շարժվեցին։ Եվ ես վստահ եմ այս սերմերը, որ պետք է տիրոջ խոսքից ցանվեն իրենց ժամանակին, իրենց պտուղը կբերեն։ Ամեն։ Եկեք մեկ պաղաղոթենք միասին։ Հայր Աստված, գալիս ենք քո առջև այն իրավունքով, որը մեզ տվեց քո որդին Հիսուս Քրիստոսը, որով մենք կոչվում ենք ոչ թե միայն քո ծառաներ, ապա քո որդիներ։
Եվ այսօր խնդրում ենք, որ քո Սուրբ Հոգին ամեն ազատությամբ մեզ հետ խոսի, մեզ հանդիմանի, մեզ սովորեցնի, մեզ բժշկի, մեզ բարձրացնի, մեկ հայլ ևս մեզ նմանեցնի քեզ, մեր Տեր Իսուս Քրիստոս, թող որ ամեն մի խոսք իրեն տեղը գտնի Տեր Իսուս, եւ ինչպես քո խոսն է ասում, մենք ցանենք, բայց դու ես, որ իրեն պատուղը կբերես, փառք ես Տեր, շնորհակալ ենք այս տան համար եւ յուրաքանչյուր անդամների համար, դու փառավորվես, մեր սիրելի Հայր, որդի եւ Սուրբ Հոգի, ամեն։ Այս պատգամը, որ ուզում եմ ձեր հետ բաժնեցնել, մեկ հատ գաղտնիք ասեմ, սա պատրաստել է հայերեն եւ Տերը խոսեց մոտ երկու շաբաթներ առաջ, եւ նույնը պետք է թարգմանեի անգլերեն եւ այսօր մի ուրիշ տեղ բաժնեցեի, բայց եթե իրենք they got the ribs, you get the steak. Okay. Այս պատգամի հիմք այսօր դուք եք ստանալու։ Եթե Աստծո խոսքը բերել եք ձեր հետ, պետք է խնդրեմ, որպեսզի միասին բացենք Սաղմոսների գիրքը։ Այս գիրքը ինձ շատ հարազատ է, որովհետև Դավիթն է գրել, եւ այսօր միասին սերտելու ենք մի քանի խորհուրդներ Սաղմոս 51-ից, որը Տերը իրեն նորից ամբողջությամբ, ամբողջ սիրով մի քանի խոսքեր ինձ սովորեցրեց եւ ուզում եմ բաժանցել ձեր հետ։ Մինչ կբացենք Սաղմոս 51-ը կարդալուց առաջ, ինձ թողեք մեկ հատ կարճ վկայություն պատմեմ ձեզ։ Գիտեք, մոտ երկու շաբաթներ առաջ մի ուրիշ տեղ, երբ որ գնացել էի առաջնորդելու այդ եկեղեցին, եկեղեցուց հետո մի քանի եղբայրների հետ զրուցում էինք, եւ հանկարծ մեջս եկավ, ես վստահ եմ, որ տիրոջից, մեկ հատ եղբոր, մեկ հատ շատ տարօրինակ հարց տալ։ Մի քիչ կասկածեցի, արդյոք կնեղանա ինձ հարցից, բայց վստահություն ստացա, որ հոգուց էր, եւ առաջնորդվեցի հարցնել, ասեցի, եղբայր, մեկ հատ հարց, եթե ինչ-որ մեկ օր, մեկը քեզ համոզի, որ չկա դատաստան կամ հավիտենական դրախտ կամ դժոխք, արդյոք Քրիստոսին կհետևեիր։ Եթե մեկը մեկ օր համոզի, որ քո արած գործերի համար դատաստան չի լինելու կամ այդ գաղափարը չկա, որ մեր հոգիները ապրում են հավիտենական կամ դրախտում կամ դժոխքում, արդյոք ասի կորոշեիր եւ կամքով տիրոջը կգայր եւ կուզենայի սրբության կյանք ապրել։ Այս եղբայրը մի քանի րոպե մտածեց, ասեց, խոստովանեմ, չեմ կարծում։ Ասեց, կանեի այն, ինչ որ ուզում եմ, կվայելեի այն, ինչ որ մարմինս ցանկանում է, կանեի այն, ինչ որ ինձի կհարստացներ եւ ինձի բարիքներ կբերեր մարդկային օրեն, որովհետեւ գիտեի, որ վերջում ամեն բան վերջանում է։ Այս պատասխանը ինձ մեջ բերեց շատ տխրություն։ Այս պատասխանը ինձի բերեց մի թանձր, ոնց ասեմ, ծանր մի զգացմունք, ասեցի, եղբայր, երբ որ վայելել ես Քրիստոսի սերը, արդյոք վայելել ես միայն նրա համար, որ մեկ օր պետք է մեղքերիցդ ազատվես, արդյոք միայն վայելել ես նրա համար, որովհետև քեզ խոստացել է, որ հավիտենական պետք է ապրես։ Գիտեք, երբ որ տիրոջ սերը ճանաչում ենք եւ նրա փրկության ցնծությունը ապրում էր մեր մեջ, աշխարը եւ իրեն հարստությունը ոչ մի բան մեզ չի կարող տալ, որ մեկ կաթիլ նա կարող է համեմատվել Քրիստոսի սիրու հետ։ Դրա համար, երբ որ սիրում ենք տիրոջը, երբ որ սիրահարվում ենք տիրոջ վրա, այդ ժամանակ հասկանում ենք, որ տիրոջ սերը եւ Տերը ինքը ավելի կարևոր է եւ ավելի գրավիչ է մեր հոգուն, քան սա տիրոջ խոստումները։ Ինչպես օրինակ իմ զավակը, եթե ինձ կոչում է հայր, ուրեմն ես իմ հայրական պարտականություններ ունեմ, եւ ինքը որպես զավակ իրեն պարտականություններ ունի, բայց մեզ մեկ բան է կապում՝ սեր։ Եթե ոչ իմ եւ ուրիշի մեջ տարբերություն չկա, անգամ ուրիշը կարող է իմ զավակին շատ ավելի լավ բաներ խոստանալ, քան ես, բայց մեկ բան կա, որը կոչվում է սեր։ Եվ այդ փրկության ցնցությունն է, որ ամեն անգամ հիշում ենք, մենք ասում ենք Տեր Իսուս, եթե դու կաս, ամեն բան լավ է, եթե դու կաս, ամեն բան ամբողջ է, եթե դու կաս, ամեն բան կատարյալ է։ Եվ երբ որ գնացի տուն եւ Աստծո խոսն էի սերտում, Աստված միտքս բերեց մեկին, որը ինձ հարազատ է, նրան անունն է Դավիթ, ով չգիտի Դավիթի մասին։ Եվ երբ որ Դավիթի կյանքն էի սերտում, հանկարծ Աստծո խոսքը մեզ հիշեցնում է, որ նա գործեց մի շատ ահավոր մեղք,
Եվ բոլորս գիտենք այդ մեղքի մասին։ Եվ այդ մեղքը ուներ հետևանք, ովքեր չեն լսել մեղքի հետևանքը ինչ է։ Մա։ Ուրեմն, երբ որ սերտում էի, Աստծո խոսքն ասում է, որ Դավիթի մեղքի հետևանքով երկու հոգի մահացան։ Մեկը ամուսինն էր, Ուրիան էր, արդար մեկը։ Եվ մյուսը նրանց առաջի զավակն էր։ Պտուղներ մեղքի, որ բերում են մահ։ Բայց հետո Սուրբ Հոգին մեկ բան էլ հոշեց, սովորեցրեց, ասեց, մեկ բան էլ էր մահացել, որ Աստծո խոսքի մեջ պետք է գտնենք, գիտեք դա ինչն էր, Դավիթի սրտի մեջ իրեն ցնծության, իրեն փրկության ցնծությունը։ Եվ այդ ժամանակ Դավիթը վերցնում է մի թուղթ և սկսում է այս աղմոսը կամ երգել, կամ գրել։ Այս աղմոսն է 51-րդ համար և միասին պետք է խնդրեմ ինձ հետևեք։ Սաղմոս 51, 10-րդ համարն ասում է այսպես. Ով Աստված, իմ մեջս մաքուր սիրտ ստեղծ է, և իմ ներսիրիս ուղիղ հոգի նորոգ է, զիս երեսդ մի ծածկեր, ու քո Սուրբ Հոգիդ ինձ մի առներ, քո փրկությանդ ցնծությունը ինձի վերադարձուր, ու կամավոր հոգիմը թող հաստատես իզ, ամբարիսներում պիտի սորվեցնեմ քո ճամփաներդ, ու մեղավորներ քեզ պիտի դառնան։ Տեսնում եք Դավիթի աղոթքը, տիրոջը, Տեր Իսուս Աստված, այն ժամանակ Եհովա Աստված, մեկ բան էլ մեջս մահացել է, այն ցնծություն էր, որ երբ որ ես Դավիթ գնում էի պատերազմի, գիտեի, որ դու մարչևից ես գնում, դու ես ինձ հաղթանակ տվողը։ Եվ կարծես թե այդ բարի լուրը, այդ ցնծության լուրը Դավիթի մեջ մահացել էր։ Ես փառք եմ տալիս Աստծուն, որ Աստված այսօր մեր մեջ բերում է այդ հոգին, որը կար Դավիթի մեջ, որն է կոչվում է խոստովանության հոգին։ Տերը մեծ խոստումներ ունի նրանց համար, ովքեր առանց ամաչելու, ամաչելով իրենց մեղքերից, առանց ամաչելու, որ Տերը պատրաստ է ընդունելու, վազում են Տիրոջ և խոստովանում են իրենց մեղքերը, հավատալով, որ նա արդար է, նա բարի է և նա ճշմարիտ է, և կների ամեն մի մեղք, ոչ թե միայն կների, այլ կմորանա, կջնջի և ամեն բան նոր կանի։ Գիտեք, եթե պաստարի վրա տեսնենք առաջի խոսքերից մեջ գրում է «Ով Աստված, իմ մեջս մաքուր սիրտ ինչ արա»? Ստեղծե։ Գիտեք, ստեղծել բառը create, creation, երկու մաս ունի։ Եթե հիշում եք Աստծո խոսքի առաջի խոսքերը, նա են, որ Աստված երկինք և երկիր ինչ արեց, ստեղծեց։ Բայց երբ որ ստեղծեց, ասում են, նա պարապ էր։ Գիտեք, շատ անգամ, երբ որ Հովսեփի հետ մեկ հատ նոր խաղալիք եք ասում, թոյ, երբ որ մի նոր բան ենք առնում, խաղալիք, և պետք է գնանք տունը, և միասին այդ խաղալիքը պետք է սարքենք, assemble it, գիտեք, առաջի բան ինչ ենք անում, մեկ հատ ասում եմ, տղաս, արի քո հին ունեցվածը մաքրենք, տեղ բացենք, և նոր-նորը ստեղծենք։ Եվ սա Աստվածային միտք է, եթե ուզում ես Աստված մեջդ նոր սիրտ ստեղծի, պետք է համաձայն լինես, որ ստեղծման առաջի գործը դա մաքրությունն է։ Աստված քո սրտի մեջի եղած չար սովորությունները, մեղքերը, անբարիշտությունը պետք է մաքրի, որպեսի նոր ստեղծի։ Եվ դա վստահեցնեմ, որ հեշտ քայլ չէ մեր կողմից։ Գիտեք, երբ որ մտածում եմ մեր շուրջը, մեր ծնողները, մեր եկեղեցին, մեր անցյալը, մեր հայ լինելը, այս ամենը ազդեցություն ունեն մեր սովորությունների վրա։ Անգամ տարբերություն ունեն, եթե Հայաստանից ես գալիս, թե Հալեպից, թե Պարսկաստանից, սովորություններ կան։ Եվ դժվարն այն է, որ պետք է ընդունենք, որ սովորություններ կան, որոնք շատ անգամ մեզի Աստծուց հեռու են տանում։ Բայց մեր մեջ նրանք բերում են ժամանակավոր երջանկություններ, մեր մեջ բերում են ժամանակավոր հիացումներ։ Եվ երբ որ Աստուն ասում ենք, Տեր Իսուս, իմ մեջս նոր սիրտ ստեղծի, Աստված ասում է, առաջինը ինձ թույլ տուր, որպեսի եղածը մաքրեմ, որպեսի այն, ինչ որ քեզ հեռացնում է իմ ներկայությունից, անմաքրեմ։ Սրտիդ մեջ պարապ մի տեղ, Աստուխոսն ասում է, որ նրա հոգին շրջում էր պարապ այդ
հողի վրայով եւ ջրերի վրայով եւ Եվա նրա հոգին տեսավ այդ պարապությունը այն ժամանակ ասեց այստեղ կարող է մի գեղեցիկ բան ստեղծել Մենք խնդրենք Տիրոջը որպեսի գա եւ ինչպես որ ենք ավելացնի իր նորությունները վստահեցնեմ որ դայն Աստվածը չէ որին ես եմ պաշտում այլ Աստված ասում է հանձնվիր ինձ հանձնիր ինձ քոյությունը եւ տես ես ինչեր կարող եմ անել Ուրեմն ամեն առաջի բանը, որ ուզում եմ միտքդ բերես, եթե այս աղոթքը քոնն է, նա է, որ Աստուն ասես, Տեր Իսուս, եթե ուզում եմ իմ մեջս նոր սիրտ ստեղծես, պատրաստ եմ, որ հինը վերցնես. Գիտեմ, որ այս խոսքերը մի քիչ դժվար են լինելու կարդալ, բայց պետք է կարդամ. Եվ հուսով եմ, որ ինձ կներեք, սա Մարկոսի ավետարանի մեջ է գրած, 7-րդ գլխի 20-ից 23 համարներ ասում են սա. Տերն է ասում, եւ շարունակեց. Ասելով սա, ինչ որ կելե մարդուն ներսեն, անիկա կպղծե մարդը։ Վասնզին ներսեն մարդոց որտեղ են, սրտեն կելեն չար խորուրդներ, շնություններ, պորնոգություններ, սպանություններ, գողություններ, ագահություններ, չարություններ, նենգություններ, գիժություն, չարածք, հայհոյություններ, ամբարտավանություն, անզգամություն, Այս բոլոր չար բաները կելեն ու կպղծեն մարդը։ Եթե այս խոսքերը կարդալուց գոնե մեկը քո մեջ հանդիմանություն բերեց, որ իմ մեջ բերել է եւ մեկից շատ, այն ժամանակ այս Դավիթի աղոթքը նաեւ քոնն է։ Նաեւ իրավունք ունես ասելու ես էլ նույն եմ աղոթում Տեր Իսուս։ Եվ այս բոլոր մեղքերի շարանից խնդրում եմ ինձ մաքրի։ Գիտեք, երբ որ հիները մեկ կողմ են դնում և նորի գեղեցկությունը տեսնում ես, ընդհանրապես մեջը ցանկություն չի գալույս հինը նայելու։ Եթե մեկ օր այցելեք մեր տունը կտեսնեք երկու մեծ ամաններ, որի մեջ իմ երեխաների խաղալիքներն են լցրած։ Բայց ամեն անգամ, որ մեկ նորն ես տալիս ձեռքը, նրա մտքից ամբողջովին հինը անցնում է։ Որովհետև նորի գեղեցկությունը, շմայրլությունը, հաջողությունը նա զգում է։ Եվ Տերը նույն է անում, այս ամեն խոսքը ծանորություն է նրանց համար, ովքեր որ պատրաստ են մեռնելու և հարություն առնելու հարության Հիսուս Քրիստոսի հետ։ Ուրեմն, Դավիթն ասեց, ստեղծե իմ մեջս նոր սիրտ։ Հիմա ես հարցնում եմ Դավիթ, ինչու համար սիրտ։ Մի բան, որ չես կարող տեսնել, եթե ասեմ ձեռքեր, բոլորս տեսնում ենք, եթե ասեմ աչքեր, մազեր, նոր կառույց, ավելի նիհար, սրանք տեսանելի բաներ են, բայց արդյոք Դավիթ, ինչու համար Տիրոջը խնդրեցիր, որպեսի քո մեջ ստեղծի մի նոր սիրտ, արդյոք ինչ է գաղտնիքը սրտի մեջ, եթե մարդկայինորեն փորձեմ, Իմ տկար գիտությամբ բացատրել, կարող եմ ասել, որ սրտի բաբախումն է, որ քո մարմնին տալիս է նրա ամենահարկավոր բանը, օքսիջեն, որպեսզի նա ապրի, և ամենակարևոր տեղերից մեկը քո միտքն է, որ նա տալիս է այդ կյանքի աղբյուրը, որպեսզի քո միտքը աշխատի։ Ուրեմն նայեք, եթե կարդանք Առակած գրքի մեջ, Առակած 4-րդ գլուխ 23 համարը, տեսեք ինչ է ասում, Ամեն զգուշությունով քո սիրտդ պահե, ինչի համար, ինչն է սրտի գաղտնիքը, քանզի կյանքի աղբյուրները անգեն։ Եթե աղբյուրը մաքուր է, ուրեմն սնունդ աղբյուր է, ուրեմն ջուրը մաքուր է։ Սա առաջի բան էր, որ հասկացել էր Դավիթ, որպես իմ կյանքի մեջի աղբյուրները լինեն սուրբ, Լինեն ցնցության աղբյուրներ պետք է իմ սիրտը մաքրվի, որովհետև իմ մնացած էության կյանքը գալիս է սրտից։ Տեսեք, Կորինթացիս 4-րդ գլխի 5-րդ համարը մեզ հիշեցնում է, որ մարդու բոլոր խորուստներն են սրտի մեջ։ Երեմիա 17:10 ասում է, որ մեր մտքի աղբյուրներից է, որ գալիս է մեր առաջնորդությունը։ Մաթեոսը մեզ հիշեցնում է, որ որտեղ քո գանձերը Այնտեղ քո սիրտը։ Եվ Հռոմեացիս 19-ը հիշեցնում է, որ անգամ մեր հավատքը ծնվում է սրտի մեջ։ Ուրեմն,
Եթե այս աղմոսը միասին սերտենք, կհասկանանք մեկ բան, որ մաքուր սիրտն է պայմանը ցնծության լուրին։ Եթե քո սիրտը մաքուր լինի, ուրեմն քույր եղբայր, ամբողջ իրավունքով կարող ես վայելել քո ցնծության լուրը։ Եկեք միասին նորից աղմոսը նայենք, խնդրում եմ, 51. Ով Աստված իմ մեջս մաքուր սիրտ ստեղծե։ Հետաքրքիր է, որ 11-րդ համարն ասում է, «Եվ զիս քո երեսդ մի ձգեր»։ Ինչքան կարևոր է մեզ համար Տիրոջ երեսը տեսնել։ Ինչքան կարևոր է։ Մաթևոսն ասում է, «Երանի նրանց, որ սրտով մաքուր են»։ Ինչու համար? Որովհետև Աստծուն պետք է տեսնեն, որովհետև նրանք Աստծո ներկայությունը պետք է վայելեն։ Ուրեմն Դավիթը մեկ բան էր հասկացել, եթե ես ունեմ մաքուր սիրտ, այն ժամանակ կարող եմ Տիրոջ ներկայությունը վայելել։ Ամբարիշները Տիրոջ ներկայության մեջ տեղ չունեն։ Երբ որ Տիրոջ ներկայության մեջ եմ, այն ժամանակ Տիրոջ բարիքներն են գալիս։ Տերը վերցնում է այս տկար միտքը, զորացնելով ասում է, «Նայ, ես քեզ խոստումներով այնքան եմ զարդարել, որ թեպետ եւ ինձ չտեսնես այս ֆիզիկական աչքերով, մեկ հատ շուրջդ նայիր, ով է քեզ պահողը, ով է քեզ կյանք տվողը, ով է քեզ արթնացնողը, ով է քեզ հանգիստ քուն տնողը, ով է քո երազները լսողը, եթե ոչ Տեր Հիսուս Քրիստոս ինք»։ Դրա համար Դավիթի համար այնքան կարևոր էր եւ անհրաժեշտ էր Տիրոջ ներկայությունը, որ երբ որ մեկ վարկյան նա չէր զգում, ասում էր, որ իմ մարմինը դողում էր, երբ պետք է գնամ իմ Տիրոջ տունը, երբ պետք է վայելեմ նրա ներկայությունը։ Դավիթը հասկացել է, որ իրեն հաջողության գաղտնիքը դա Տիրոջ վախն էր, եւ նույնը սովորեցրեց իրեն զավակին Սողոմոնին։ Եթե կարդաք ամբողջ առակած գիրքը, սրանք որոշ բաներ են, գիտեք, ես շատ բաներ հիմա խոսնակն եմ, բայց շատ բաներ կա, որոնք սովորել եմ իմ ծնողներից, եւ իրենք սովորել են իրենց ծնողներից, մենք խոսնակն ենք, բայց իմաստության աղբյուրը գալիս է Աստծո խոսքից, որից մի մաս հասել է իրենց, մեկ մաս հասել է մեզ, մեկ մաս ես, եւ մեկս միասին, բոլորս միասին Աստծո մարմինն ենք, արդյոք Աստծո խոսքը դա չի ասում։ Ուրեմն, երբ որ Տիրոջից աղոթում ես, ասում ես, «Տեր Հիսուս, այսօր իմ ցնծության լուրը, կարծես թե մեջս փրկության լուրը ցնծություն չի բերում»։ Քեզ հարցնեմ, երբ որ մեկը քեզ ասում է, «Դու Աստծո որդի ես», մեջդ ինչ ես զգում։ Երբ որ մեկ պահ տեսնում ես մի աշխարհ, որ գնում է դեպի մութ, գնում է դեպի դաժան եւ անաստված ապագա, եվ դու մեկ վարկյան հիշում ես, որ ես փրկված եմ Հիսուս Քրիստոսի արյունով, քո մեջ արդյոք կա ժպիտ, արդյոք քո մեջ կա հույս, արդյոք քո մեջ կա ցնծության երկ։ Եթե ոչ, ուրեմն քննես սիրտդ, եւ իրավունքը տուր, որ ոչ թե միայն դու քննես, այլ Աստված քննի սիրտդ, ինչպես Դավիթն էր ասում, «Եվ ինչ որ կա իմ ներսիդիս, եւ ցույց տուր ինձ, թե որտեղ եմ քեզ մոռացել եւ երբ եմ շեղվել»։ Գիտեք, Աստծո խոսքը այնքան զորավոր է, որ մարդու էության մեջ, երբ որ հանդիմանությունը գալիս է եւ ընդունում ենք, ես այսօր ընդունում եմ, որ Աստծո կարիք ունեմ, եւ մեջս հարց է գալիս, արդյոք ինչ անեմ, եւ Աստված խոստացավ ինձ, ինչպես քեզ, որ մեզի որբ չի թողելու, այլ մեզ տալու է Մխիթարիչը։ Տեսեք, Մխիթարիչի գործը 5 տակարանի մեջ Դավիթ ինչպես էր հասկացել։ Եթե միասին Սաղմոսների գիրքը կարդանք, տեսեք, ասում է, «Ով Աստված իմ մեջս մաքուր սիրտ ստեղծե», և ինչ է ասում, «Իմ ներսիդիս ուղիղ հոգի նոր հոգի է»։ Դավիթը մեկ բան էր ընդունում, «Ես այո ունեմ հոգի, ես միայն մարմին չեմ, եւ եղածս հոգին ուղե, որովհետեւ այն շեղվել է, նա մեղք է գործել, նա ինձ առաջնորդել է դեպի մարմնի ցանկության ձայնը, քանզի թե քո սուրբ ձայնը»։ Եվ Դավիթը խնդրեց, «Իմ մեջի եղած հոգին, այն, որ իմ մեջն է, խնդրում եմ, ուղե»։
Zis, ieresed mi zăcher u, inch, cu surp hochit, inzme mi arner. Gitec sa mi uriș dase vor, bolor să vorum, hin cât dacă animez surp hochu gorțere, e surp hochu rasneris, mega ainer, vor e vor astucamkner, surp hochin galise, martcanz vrea. Șat jamanac, inch pes, carac, șat jamanac, inch pes, luis, cam am. Եվ Դավիթը հասկացել էր, որպեսզի ես կարողանամ իմ հաջորդ քայլը վերցնեմ, իմ վրաս պետք է լիներ Աստծո Սուրբ Հոգին։ Մինչ ես համարձակվեմ գնալու իմ հաջորդ պատերազմը, իմ վրաս եւ իմ առաջնորդը պետք է լիներ Աստծո Սուրբ Հոգին։ Դրա համար ասեց՝ իմ մեջի հոգին ուղե, եւ քո Սուրբ Հոգին իմ վրա ես մի վերցներ։ Եվ երբ որ Աստված բերում է մեր մեջ այդ հայտարարությունը, ասելով ետ դարձիր ինձ, ետ դարձիր այն ճանապարհին, որ ես քեզ եմ կանչել, այդ ժամանակ Դավիթը մեկ բան էլ խնդրեց, ասում է, քո փրկության ցնծությունը ինձ վերադարձուր և կամավոր հոգիմը թող հաստատեզ ինձ։ Գիտեք, սա ասեմ, ձեր մտքի մեջ, և հիմա միասին կգարթանք, ձեր մտքի մեջ ունեք գիտություն, ձեր սրտի մեջ ունեք կամք, բայց երբ որ ունեմ գիտություն և կամք, բայց դեռ ինձ իշխում է չարի հոգին, և կներեք այս խոսքերի համար, նշանակում է իմ գիտությունը ինձ չի փրկելու, ոչ էլ իմ կամքը, այլ երբ որ ես իմ գիտությունը և իմ կամքը դնեմ Սուրբ Հոգու ձեռքերի մեջ, այն ժամանակ ունենամ փրկություն։ Սա է Աստծո գաղտնիքը։ Տեսեք, միասին եկեք բացենք առակած երրորդ գլուխ, եթե ունեք Աստվածաշունչեր բացեք, եթե ոչ պաստառի վրա ունենք, առակած երրորդ գլուխ, և առաջից պետք է կարդամ, խնդրեմ ուշադրությամբ լսեք, ասում է այսպես, որդիակ իմ, մի մոռնար իմ օրենքներս, հապա քո սիրտդ թող իմ պատվիրանքներս պահե, վասնզի քեզի երկայն օրեր ու կենթանության տարիներ, և հաջողություն պիտի ավելացնեմ, ողորմություն ու ճշմարտությունը թող քեզ չթողուն, զանոնք քո պարանոցիդ վրա կապե, քո սիրտդ սրտի տախտակին վրա գրեզանոնք, այն ատեն, նորից, այն ատեն Աստծո և մարդոց առջև շնորք ու բարի համարում պիտի գտնես։ Եթե հայր ես և ուզում ես որդուդ խորուրդ տաս, այս սա ոսկ է, ինչպես ոսկ է կանոններ ունենք, չէ նոր կտակարանի մեջ, սա ոսկ է խորուրդ է, քո մտքիդ մեջ պատվիրանքները պահե, և քո թոսի, կները քո մտքի մեջ մի մոռնար Աստծո օրենքները, և թող քո սիրտդ անոր պատվիրանները պահե, այն ժամանակ Աստծո խոսքն ասում է, որ կգտնես օշնություն և շնորհք ոչ միայն Աստծո առջև, ապա նաև մարդկանց առջև։ Եկեք հիշենք Հիսուսի կյանքը, և որ Աստծո ավետարանը կարդում ենք, ասում է, որ Հիսուսը երբ մեծանում էր, նա շնորհք է գտնում ում առջև, Աստծո և մարդկանց։ Գիտեք ինչքան կարևոր է, որ մենք քրիստոնյաներ պետք է հասկանանք, որ մեր առաքինությունը միայն այն չէ, որ Աստված հաճույանա մեզնով, այլ մարդիկ մեր մեջ գտնեն Աստված, այլ մարդիկ մեր մեջ գտնեն շնորհք, մեր մեջ գտնեն Աստվածասիրություն, Աստվածապաշտություն։ Եվ այն միայն հնարավոր է, երբ որ նրա օրենքները պահես մտքիդ մեջ, և նրա պատվիրանները կատարես սրտիդ մեջ, և ասես, ինչպես անեմ դա, Սուրբ Հոգու զորությամբ։ Սա, it's not magic, հայերեն չգիտեմ ինչպես են ասում magic, բայց հասկացաք, սա իրականություն է, սա իրական աղոթք է, սա իրական քայլ է, որ դու և ես պետք է վերցնենք ասելով, Տեր Հիսուս, այսօր թեպետ և գիտեմ փրկված եմ, բայց հոգիս ընկճված է, թեպետ և գիտեմ, որ դու ես իմ Աստվածը, բայց շատ անգամներ հույսս կտրում եմ, շատ անգամ դժվար է։ Եվ այդ ժամանակ առաջի քայլը դա է,
քննես սիրտս, եւ իմ սրտիս մեջ ստեղծե մի նոր սիրտ, եւ ինձ Տուր քո Սուրբ Հոգին, որը կլինի իմ մեջ։ Գիտեք, այս երկու բառը շատ կարևոր է հասկանալ, ասեմ, որոնք են նրանք։ 51-րդ Սաղմոսի մեջ, երբ որ կարդում ենք, ասում է, ով Աստված, մեկ հատ ուշադրություն դարձրեք, ասում է, իմ մեջս, եւ հետո ասում է, իմ ներսիդիս, հարցում, տարբերությունը ինչ է իմ մեջս եւ իմ ներսիդիս, մեկ հատ մտածեք, արդյոք կա տարբերություն իմ մեջս եւ իմ ներսիդիս։ Գիտեք, անգլերեն ասում են in եւ within։ Եթե օրինակ դամ շատ հեշտ կլինի հասկանալ, կարող ենք ասել, որ ես այստեղ եմ, ես եկեղեցին մեջ եմ, եւ կարող եմ ասել, ես եկեղեցին ներսիդին եմ, ինչ որ մի տեղ։ Տեղը գիտենք, բայց կոնկրետ, exact տեղը չգիտենք։ Ուրեմն Դավիթը մեկ բան էր հասկացել, որ սիրտը մեկ տեղ է, իմ մեջս մաքուր սիրտ, եւ սրտից երակներով ամեն բան կառավարում է քո մնացած մարմինը, իմ ներսիդիս։ Դու ներսիդիդ չես կարող փոխել, եթե ներսիդիդ մեջի եղած արիան աղբյուրը չփոխես ոնե քո սիրտը։ Եվ որ գնում ես բժշկի, ասում ես, բժիշկ, ձերքը ցավում է, ասում եմ, մեկ հատ շնչի սիրտը լսեմ, ասում եմ, բժիշկ, ձերքս է ցավում, ասում է, նախ պետք է տեսնենք, եթե սիրտը առողջ է, ճիշտ չեմ, բժիշկներ։ Ուրեմն հասկանում ենք, որ երբ որ իմ մեջս, իմ սրտի մեջ Տերը նորոգում եւ դնում է իրեն կյանքի աղբյուրները, ուրեմն իմ սրտից արդեն իմ ներսիդիս Աստծո խոսքն է շանակվում։ Դրա համար մեր սիրտը կարևոր է, հանձնել Տիրոջը, հանձնել իրեն հոգուն եւ ասել, Տեր Հիսուս, քո հոգու զորությամբ, քո խոսքի դաստիարակությամբ մեջս վերանորոգի այն ցնծության լուրը, այն փրկության ցնծությունը։ Եվ գիտեք, Հիսուս Քրիստոս ասեց, գնացեք եւ բոլոր աշխարհով մեկ disciples, աշակերտեցեք, ինձ աշակերտներ ստեղծեք։ Ինչ է իմաստը սրա։ Գիտեք, երբ որ աշակերտ ես, պարտականություններդ լավ լսեք, քիչ են։ Եվ ես սա ասում եմ, որովհետեւ ես դասատու եմ, դաշնամուրի դաս եմ տվել։ Եվ ես հիշում եմ, երբ որ մանուկ է ասում էի, նայեք, Երանի մեկ որ դասատու լինեմ, որովհետեւ նրան ոչինչ չեն անում, նրանք միայն գալիս են եւ դաս են տալիս, եւ ես կարծում էի, որ աշակերտի պաշտոնը այնքան դժվար էր։ Բայց երբ որ մեկ օր ես սկսեցի աշակերտել, զգացի, որ ուսուցիչի պաշտոնը շատ ավելի դժվար է, քան աշակերտի։ Եթե սխալ բան ուսուցանես, պատասխանատու ես։ Եթե չպատրաստվես ճիշտ դասը տալու, պատասխանատու ես։ Ուրեմն պատկերացրեք, Քրիստոսն ասում է, որ ես ձեզ յուրաքանչյուրից մեկը, քո շենքի մեջ, քո ընտանիքի մեջ, քո աշխատանքի վայրը, քո եկեղեցու մեջ, քո ծառայության մեջ, մեկը եղիր, որ մնացածը քեզ կարող են նայել։ Դուք պատկերացնում եք մի կյանք, որը անընդհատ զնվում է, անընդհատ քննվում է։ Դեք, ես ծառայության թիմ ունեմ եւ ուրիշները, որոնց հետ աշխատում եմ, եւ ես մեկ բան գիտեմ, նրանք քննում են իմ ամեն մի խոսքը, նրանք քննում են իմ աղոթքները, նրանք քննում են իմ ապրած կյանքը, նրանք քննում են իմ ընտանիքը, նրանք քննում են իմ աշխատելու ձևը, եւ ասեմ, որ հեշտ չէ, երբ որ անընդհատ մտածում ես, որ քո կյանքը պետք է օրինակ լինել։ Բայց Հիսուսը մեզի ասեց, մեկ բառ պետք է իմանաս, որ աշակերտելու, աշակերտ լինելու պաշտոնը թողելով պետք է անցնես աշակերտելու, պետք է լինես ուսուցիչ։ Եվ այդ ժամանակ է Դավիթ այս խոսքերը ասում, նույն Սաղմոսի մեջ, վերջին համարը, 13-րդ համարը, ասում է, ամբարիշներում պիտի սորվեցնեմ, ինչը, քո ճանապարհներդ, ում մեղավորները քեզ պիտի դառնան։ Բայց Դավիթ այս խոսքերն ասում է աղոթքից հետո։ Եվ կուզենամ, որ բոլորս այսօր քննենք մեզ
Եվ երբ որ այս խոսքերը կարդում ենք, աղոթենք Դավիթի նման եւ վերջ ասենք մենք մեր պաշտոնին պետք է տեր լինենք։ Եթե չիմանամ աստորենքները եւ նրանք չապրեն իմ մեջ, ինչպես պետք է սովորեցնեմ։ Եթե Սուրբ Հոգու զորությունը չունենամ, ինչպես պետք է համոզեմ մեկին, որ անտեսանելի Աստվածը ինձ տեսանելի է։ Որ անհավատալի Աստվածը ինձ հավատալի է։ Եթե իմ խոսքերի մեջ չլինի երկնային ճշմարտություն եւ իմ հոգու մեջ Սուրբ Հոգու զորությունը։ Ուրեմն, եկեք միասին այսօր այս խոսքերը հիշելով եւ լսելով քաջալերվենք։ Եվ եթե մեկ օր մեկը քեզ կուզենա նույն հարցը տալ, խնդրում եմ այսօր թաղ այն օրը լինի, որ Քրիստոսին ասես Տեր, եթե անգամ չլինի դատաստան, եթե անգամ չլինի խոստումը հավիտենական կյանքի, ես քեզ եմ ուզում։ Ես ուզում եմ ապրել ամեն օր քեզ հետ, ես ուզում եմ արթնանալ իմանալով, որ իմ Աստվածը ինձ մեկ օր եւս կյանք տվեց։ Եվ վստահեցնեմ, որ այն սիրտը, որը բաց է Աստծո առջև, Տերը կմաքրի, եւ Տերը կստեղծի քո մեջ մի նոր սիրտ, կդնի իրեն հոգին, եւ այդ ժամանակ մի քանի հոգիներ կային այս եկեղեցու մեջ, անուններ չգիտեմ, որպեսի չհամաչեն եւ չհապարտանան։ Բայց երբ որ նրանց տեսնում եմ իրենց դժվարությունների մեջ, ժպիտը դեմքերին, հարցնում եմ, խենթացել են։ Երբ որ տեսնում եմ անձանց, ովքեր որ փառք են տալիս Աստծուն փորձությունների մեջ, հիմա հասկանում եմ, որովհետև նրանց սիրտը մաքուր է։ Երբ որ տեսնում եմ անհույս վիճակների մեջ մարդիկ քարոզում են հույս, տեսնում եմ, որ նրանց սիրտը մաքուր է։ Դրա համար ունեն Աստծո փրկություն իրենց մեջ։ Դրա համար խնդրում եմ, որպես ձեզ փոքր եղբայր, ձեր սիրտը բացեք Աստծո առջև, եւ այն աղոթքը, որը Դավիթ հարեց մեկ օր, եւ Աստված պատասխանեց, գիտեք ինչպես, նրան ասեց, «Մահը այլևս քո տուն պիտի չգա. Ես քեզի մեկ ուրի զավակ եմ տալու, որի անունն է Սողոմոն»։ Դրա համար, եթե կարծում ես, որ շատ մահեր ես ունեցել կյանքիդ մեջ, նորից, ոչ թե ֆիզիկական, այլ հոգևոր, խնդրում եմ, աղոթի տիրոջը, կամքդ հանձնիր իրեն, եւ նա քեզի վերստին ծնունդ կտա, եւ նոր խոստում, Դավիթի խոստումի անունը Սողոմոն, Աստված գիտի, թե իրեն խոստման անունը ինչ է քո կյանքի մեջ։ Տեր օրհնի ձեզ բոլորիդ։ Ամեն։ Հոյակա, որքան քերեցիկ կերպով բոլորիս հիշեցնեմ, փրկությունը մարդուն, երբ կամփոխանա մաքուր սրտով, որ Քրիստոս կմաքրե, հետաքրքիր է իր պատգամի ժամանակ խորհուրդը, որ միտքիս մեջ միշտ կդիրաբեդեր, անե որ ինչու համար դերը խոստանա մեզի մաքուր սիրտ տալ, և ինչու համար մենք ազատություն ունենք իրեն երթալու, պատճառը շատ բարձ է, իր սերը մեզի հանդեպ։ Եվ որ կճանչնաս իր սերը և վայլածես անսիրույն մեջ ազատությունը, փրկությունը, մաքրությունը, կվստահիս, որ այդ փրկությունդ ապահով է, և այդ փրկությանդ մեջ թուն վախ չունես, գիտես, որ ազատած է քեզի։ Ես պիտի ձևով ամբողջացնեմ և ձեզ հրավիրեմ աղոթելու։ Աղոթքի առաջին մասին մեջը պիտի խնդրեմ, որ ամեն մեկերնից ձեր անձերը քննեք, և հետևյալ հարցում էինք զինքիդ հարցնես, արդյոք մեջս դխրություն, հուզում կա, արդյոք անորոշություն, արդյոք իսկապես ես այդ ցնծությունը ունիմ իմ փրկությանս, թե վախ մգա մեջս, անորոշություն մգա մեջս, անապահովությունը, որ չեմ գիտեր, որ իրավ փրկված եմ, հավանականություն անիկա, որ եթե այդ վախ ունիս,
Աստծո սիրույն վստահությունը չունիս։ Երբ Աստված գսե, սրդիտ մեջ կհավադաս, փեռնովդ կխոստովանիս, գսե, ես քո բոլոր մեղքերդ կներեմ, ամբողջությունով կներեմ, բայց չունիս ավելի երկայն մղոն մի երթալու, բայց չունիս ավելի շատ թրամ դալու, բայց չունիմ ասնելու, անելու, որպեսզի ավելորդ փրկություն ստանամ։ Աստծո խոսքը հստակ է, ներած է քեզի, ազատած է քեզ քո բոլոր Դավիթ, երբ որ գաղոթե այս աղոթքը, լման փրկության վստահությունը կստանա, որ Տեր ներեց, մաքրեց։ Սո ինձ ինքի դա հարցում արծուր։ Առաջին աղոթքին հաջեցեք մոդենալ Աստծո խորանը, աչքերնից կոցենք, այս աղոթքը միասնապարենք։ Դեր Իսուս, գաղոթեմ այն անձերուն կողմեն, որոնց սրդերում մեջ է ներկայիս դխրություն կա։ Եվ թերևս այդ դխրությունը երկնավոր հայր կա, քանի որ բահեստի թրած են գարկմը մեղկեր։ Մեղկեր ունին, որ չեն խոստովանած։ Քախնիկներ ունին, որ գխորին, որ եթե բահեն, օրի մեկը պիտի անհայտանա, բայց չանհայտանար։ Դեր եթե ադիգա որոշ փարգություններ է իրենց սրդերու մեջ, որոշ նախանցներ է, որոշ ադելություններ է, որոշ անողորմ սիրդ է, ագահություններ է, երկնավոր հայր գաղոթեմ, որ այսօր փերես այս անցիկը խոնարհության առջև, խաչիդ առջև, Եվ վստահին քո սիրույթ, որ եթե խոստովանին մեղքերնին, հավադարիմ ու արդարես, որ պիտի ներես, այսօր, ճիշտ հիմա, այս պահուն, պիտի ներես իրենց մեղքերը, եւ մաքրես իրենք բոլոր անիրավութենեն, ինչպես Դավիթ գաղութը գսե, իմ ներսիտիս մաքուր սիրտը ստեղծե, դեր այդ աղոթքը իրենց կողմեն ես գաղութեմ, բայց կխնդրեմ, որ դու գալ աղոթեք, որ դեր մաքրե։ Բարի հովիվ է ձերը, բանի իմ կարոչ ունենա, տալիս է հանգիսն անձից, բարի հովիվ է ձերը, թե եմ ասնեմ ձորով մահվա, ինձ է վեպեն ամեն,
Սիրելի հերոստատիտողներ, շնորհակալություն ենք հայտնում քրիստոնեական առաքելություն հայոց եկեղեցու կողմից, շնորհավետ կանչ հաղորդմանը հավատարմորեն դիտելու եւ աջակցելու համար։ Հրավիրում ենք ձեզ եւ ձեր ընտանիքներին մասնակցելու մեր եկեղեցու բոլոր գործնեություններին՝ կիրակի ժամը 1-ին հայերեն եւ 3-ին անգլերեն լեզուներով։ Նույնպես ուրբաթ ժամը 7:30-ին Սուրբ Գրքի սերտողությանը։ Ունենք տարբեր ծրագրեր բոլոր տարիքի անձանց համար։ Սպասում ենք ձեզ։